Այսօր վերջապես մեզ են հասել smartwatch-երի տեսականին 4 հատ, 3 սև և 1 սպիտակ, նրանք առկա են լինելու մեզ մոտ և ցանկացողները կարող են գան ու միանգամից գնել առանց պատվիրելու։ Գինը կլինի 11500 դրամ և ես այստեղ նաև նախապատրաստել եմ ստուգման համար SIM card և հիշողության չիպ, որովհետև smartwatch-երը աշխատելու են ինչպես ձեր սմարթֆոնի հետ սինխրոնիզացիայով Android համակարգի, այնպես էլ առանձին քարտով, այսինքն նրանք կարող են օգտագործվել նաև հեռախոսի փոխարեն, եթե այդ հեռախոսը մոտիկ չէ։ Եվ հիմա կանցնենք փաթեթի բացմանը։ Ինչպես տեսնում եք, վաճառողը լավ փաթեթավորել է։ Հիմա կփորձեմ զգույշ բացել, որպեսզի ոչ մի բան չվնասվի։ Եվ հետո կնայենք ինչ կա մեջը։ Նաև հիշեցնեմ, որ այս ժամերը ունեն իրենց օրիգինալ տուփը, ուպակովկեն և կարող են հանդիսանալ շատ լավ նվեր։ Ահա, ինչպես տեսնում եք, շատ պինդ արկղի մեջ է վաճառողը փաթեթավորել և հաստ կոչերով ամրացնել, որպեսզի չվնասվի։ Եվ հիմա փորձենք հանել, բավականին ձիգ է այստեղ տեղավորված, երևի մոտավոր այս ձև։ Ես հիմա կդնեմ պաուզայի վրա, կհանեմ, հետո կշարունակենք։ Ահա, ինչպես տեսնում եք, ստեղ կարոպկայում էլ բան չկա, ու անցնենք հենց ժամերին, նրանք ունեն մոտավոր այդպիսի տեսք և տուփի վրա սենց նկար։ Հիմա կբացենք ու կնայենք, նաև կստուգենք նրանց աշխատունակությունը։ Եվ այսպես առաջի փաթեթում գտնվում է հենց սպիտակ ժամը, աղջիկներին կարծում եմ շատ դուր կգա։ Ահա նա ունի այսպիսի տեսք, ստեղ կողքից զարյատկի դնելու համար միկրո USB պորտն է, ինչպես նաև տուփի մեջ գտնվում է մանուալը և հենց USB, մինի USB շնուրը զարյատկի միացնելու համար, դե ինչ, սա դնենք մի կողմ և անցնենք ժամին։ Ժամը ստեղ կողքից ունի կափարիչը բացելու տեղ, պետք է շատ զգույշ բացել։ Եվ ահա, ինչպես տեսնում եք, ակումուլյատոր է ներդրված 380 մԱ, ըստ վաճառողի դա պետք է հերիքացնի մոտ 2 օր աշխատանքի, և այստեղ արդեն քարտերը տեղադրելու տեղը, ճիշտն ասած երևի ավելի մեծ չափի քարտ էլ չէ, ճիշտ է, ստեղ միկրոսիմ է տեղավորվում, և հիմա կդնենք նաև հիշողության չիպը ստուգելու համար։ Մի քիչ անհարմար է։ Ահա, տեղադրեցի և մի կմիացնենք, նայենք ոնց են աշխատում։ Ժամը միացավ, ինչպես նաև էկրանի վրա յուրահատուկ պլյոնկա կա քաշած չվնասվելու համար։ Հիմա ճիշտ է, զարյատկայի համար գրեց, որ չկա, բայց ես նայում եմ և եթե ուշադիր լինեք, զարյատկեն ամբողջությամբ կա։ Միանգամից To Armenia քարտն է ճանաչում, ստեղ կարող եք մտնել ձեր համարների գրքույկը, նայել, արդեն քարտի վրայի համարները բերել է։
Ինչպես նաև կարող եք զանգել կատարել, այստեղ մի անգամից հենց բանն է և մենյուն թարթելով Android-ի մի շարք ֆունկցիաներ կարող եք նայել, այստեղ չիպի պարունակությունը ձեզ ցույց կտրվի, ինչպես նաև մնացած բաները, ոնց տեսակ չիպը կարդում է, բայց ես դրել եմ 8 GB-անոց չիպ ու համոզված չեմ, որ այդքան մեծ չիպ կարող է նորմալ կարդա կամ ավելի մեծ, ցանկալի կլինի մի քիչ ավելի փոքր, օրինակ 4 կամ 2 GB-անոց դնել, նման որ հեռախոսին ինչ-որ շատ մեծ հիշողություն պետք չի լինելու, ստեղ տեսնում եք նաև Bluetooth-ի, audio player-ի, ձայնը զապիսանելու և իհարկե կամերայի ֆունկցիաները, ես մոռացա նշեմ, որ նրա վրա նաև կա կամերա և հիմա տեսնում եք հեռախոսի էկրանին կամերայի նկարները, իհարկե սենց որակ ավելի ցածր է երևում, որովհետև նախ մեր նկարող հեռախոսը ֆոկուսի չի կարում էկրանի պարունակություն նորմալ բերի և հետո արդեն ընդեղից փոխանցվում է նկարածը, իսկ հիմա ես կդնեմ պաուզայի մեջ ու կբացեմ մյուս ժամերը, որոնք սև գույնի են, նրանք էլ կստուգենք և կվերջացնենք։ Ահա նաև սև գույնի ժամերը, նրանք շատ տղաներին դուր կգան, ինչպես նաև երեխաներին, ես հիմա իրեքն էլ կմիացնեմ։ Քարտերը էլ չտեղադրեցի մեջը, դրանք հետո կստուգեմ, որպեսզի վիդեոն շատ երկար չլինի և հիշացնեմ, որ ժամերը կարող եք գնել գրելով մեր ejin և այլևս չսպասեք պատվերի հասնելու համար, նրանք բոլոր 4-ը արկա կլինեն մեզ մոտ։ Ինչպես տեսնում եք, մնացած ամեն ինչով նրանք նույնն են, մենյուն ֆունկցիոնալությունը և նաև ինչպես ասացի կարող եք սինխրոնացնել հեռախոսի հետ և համատեղ օգտագործել նրանց։ Ժամերի որակը բավական բարձր է, մենք արդեն փորձ ունեցել ենք սեն ժամերի օգտագործման և խնդիրներ չեն առաջացել, ամեն դեպքում ցանկացողները կարող են կապվել մեզ հետ և մոտենալ տեսնել։ Դե ինչ, շնորհակալություն ձեզ այս անգամ այսքանը, սպասեք մեր նոր վիդեոներին, հաջողություն։